Ես ծնվել եմ Արցախում, Մարտունի շրջանում։ Այդ ժամկետային ինձ ծառայող եմ գնացել կամավոր, հետո Վայնի ուսուցիչ էին գավարտել։ Նրանից հետո եկել են 3-րդ պաշտպանական շրջանում հրամանատար, դասակի հրամանատար, մարտական հերթապահությունում մինչև 2007 թիվը։ Դրանից հետո ելել եմ տարբեր աշխատանքներ, հետո սկսել եմ 44 օրյա պատերազմը, ընտանիքս ես 5 երեխա ունեմ։ Ընտանիքս ուղարկել եմ Երևանից, մնացել մինչև վերջի օրը Մարտունի, Ստեփանակեր, Շուշի տարբեր տեղեր մասնակցել ենք, այդ վիշտն է ինձ ելել, որ Ղարաբաղ տենց ընտանիք չի ելել, որ այդ ցավով այդ դժվարությունները տեսած չեն լինի, շատ վիճակը ծանրալա։ Այդ դրանից հետո սեպտեմբերի 19-ին կռիվը սկսելա, մենք 6-րդ օրն ա եղել, որ գտնվել ենք մարտական հերթապահությունում, ու մենք նկատել ենք, որ իրանց տեղաշարժներին, թե տեխնիկայի առումով, թե անձնակազմի առումով, որ գիշեր ցերեկ շատ էին շարժումն են, մենք իմացել ենք, որ հարձակումը սկսելանա։ Սկսել են հրետանային առաջինը խփել այդ դիրքի դոտին, արդեն ենք շրջանաձև, ուտեղ արդեն մեր դիրքը բաժանվել է 2 խմբի, մնացել ենք դիրքում 5 հոգի։ Ես եմ եղել Մերքումյանը, Վերնալար, Արաբոնալար, Զորիկնալար, Ստեփանակերտը, Վահրամնալար։ Մենք սկսել ենք 150-ից, որը տնայինը ավարտում է, հենը մեկ անցնում շրջանաձև, տենը մեկ հակառակորդը չպահող պոստի կողմից գալիս է։ 5 հոգով սկսում ենք դիմադրելը։ Առաջի ժողովը դիրքում տալիս են կողակ պոստում, 132 մարտական դիրքում Զորիկը, Ստեփանակերտը, որ նոր ասել եմ, երկրորդը Վահրամնալար, երրորդը Արաբոն ա եղել վիրավոր ուսից, 7-ից 10 րոպե իմ և Մելքումյանը վերի հետ հակառակորդի հետ կռվել ենք 45 մետրի վրա հեռավորությամբ։ Հետո մենք ելնելուց Արաբոնը մեր հետ ուզում էր դիրքը դուրս գա, ուտեղ հակառակորդի մուխան խփում ա, որ խփում ա կուբիկի կտորով վերև ես տենում եմ։ Ես տենալու ընթացքում արդեն իջնում էի։ Մենք ես ու Մելքումյան նվերը նորից անցնում ենք դիրքը տված հակառակորդին պաշտպանվելու, որ ասել է դիրքը 2 խումբի են կիսել։ Դիրքի ավակը Արամ Պետրոսյանն ու Ներսում գալիս են մեզ միանում, որ նոր պաշտպանվի դիրքը, որ հակառակորդը չմտնի Մարտունի քաղաքը։ Ուտեղ որ մեր դիրքի ավակը գալիս է, Արամ Պետրոսյանը ասում ալի, որ մի հատ վիրավորում, 3 հոգով էինք անցել, մեկը վիրավորվել է իջել ներքև։ Հետո մենք սկսում ենք պաշտպանվելը, ու դրանից հետո գալիս են, օգնություն էին գալիս ներքևից, վերախր մնացել են 2 հոգի դիրքը հետ ընկտուվալ, հետո դիրքի ավակը նորից ասում են, Ներսոնը հետ եկալ, միացա դարել ենք 4 հոգի, դա գալիս է Աշխարազորի առաջինը, Վանիկն ա գալիս, երկրորդը գալիս է Ցավեն, Ռուբոն, Արտաշը, Շագալաթը, Կամոն, Դավիթը, Բալասանյան, իմ հավալախպերը եկալա ինքը, Ազնավուրը, Մասիսը, Կոմիտասը, հետո Կոմիտասն էլ է վիրավորում։ Դրանից հետո գալիս են հարձակում ունանում, քաղաքապետն անում, Ազնավուրը, քյունում բեն անել, լեսերն անում, վեքինին հակառակորդի կողմից մեր զոհերը հանել, իրեք զոհ թողանանք դը, մզատը շատ բեն անել, լի այդ մամենտի կլող չկնգան ինչ ագատը, առաջի զոհը գորիկն անում, երկրորդը նումա լեսերը, երրորդը Սաղյան Ազնավուրը քաղաքապետը, 4-րդ զոհը Սևակն Ագիշցը ավցեր ալա, 5-րդ զոհն է տուվալնք Բաբկենը, ուտով վիրավորում ա Կոմիտասը, տալ ովշի դիրքում դարել ենք տված 8 զոհ, 2 վիրավոր, Արամնա վիրավորը մեկը, մեկն էլ Կոմիտասը, որ ասել ենք, հետո դրանից հետո ախրը իջնում ենք կողի պոստը, Օնիկ պոստն ա, 44 օրյա պատերազմը վերջի օրեն, վերջի ժամեն զոհվալա, Օնիկը էլի նույն ձևի հարգված, հայրենասեր, շատ ուրիշ ձևի կռվար, էլի մենք լոխ իրանել հարգանում։ Իրիկունը իջնում ենք կազարմա, Արտաշնակյան Աշխարազորը, Արտաշ Արտաշյանը, էլի մեր Վաշտի հրամանատարն ալան։ 3 օր ինքը մնացած ա եղել մեր հետ դիրքում, ասել ա, որ զգաք ինչ-որ մի հատ խնդիր, պենդյաստի զանգեք, իջնում թաղում են, հետո Արտաշը ասում ա Արաբոյի հոր հետ Արարատի Ֆարամազյան, ասում ա գնում եմ դիրքը խաղաղապահ ռուսների օգնությունով մեր 3 զոհերին հանինք, լի Մելքումյան նվերի իմ ընկերս, որ դիրքը տվել ենք Թուրքին, ինքը ասեց Արտաշ, ես քո հետ գալիս եմ, նվերը Արտաշը Արաբոյին հերը, հելնում են դիրքը գնում են բերում, հետո ես Արաբոյին բերում են, իջնում են մորգը, ես գիտեմ, որ մեջքից ալի ինքը վիրավոր 7 րոպե կռվալ ալի, շատ հայրենասեր ալա, Արաբոն լեց լող, գնում եմ դնում, որ հետևած գլխի կեսը չկա, իրոք
ես չէի կարում այդ բան մենք դից բահելի մեկ էլ դու ելնում եք դիրքեր օնիկ պոստը դե զենքերը դրեք հազնում ինչ զենք դներ բայց քան զոհ բայ 44 օրյա պատերազմում բայց մեկ էլ մնացան կապշած դես ինչա կատարեն դե ելնում եք գնաք Հայաստան այնչ Հայաստան ենիք մուկ դիմադրում ենք լի թող աչենք հակառակորդը վեկալած դիրքից մի մետր քամակի ալի վեսլացա ոչ ծիծաղա հասկանեմ չի բայ իննը ամի սովաս պահանլըք այդ մեր Ղարաբաղցուց մենք էլ հետո թա սենց ենք անում նենց ենք անում հելնում ենք հենա է գալիս ենք իրեք որա ճանապարը կյամ մեծ ընտանիք ալի իմ սախրը հինգ երեխա տերիմ թորուս էլ մեր հետ գալիս ենք հասնում 10,000 լիտր բենզինավ կյամում գալիս եմ հասնում կորնի զոր Աստու ասպայալի դը բերել են օգնություններին դուալ երեխեքի սկսալու նոտելը ես դը սկսալ եմ լացինին երեխեքին ասալ եմ ճիշտ կերեք լի ուսո օտար մարմին ալի դա ձեր համար չուտեք ստամոքսները մի ինչ-որ խնդիրինի են ասալ երեխեքի սկսալ եմ նոտելը ես դի ուրախությունից եմ ուսեմ երեխեքիս քաղցեն լի ոտում սնում սոկոն խղում ինձ ենքան դի լավ ու մզգացալ ասում ա Աստու աս փարքը շատ լի կոզի պիս վիճակ ենք այս մամենտը բայց երեխաս մի հետ նա դը տսել է աշկավուս վեր սնում ա նորմալ Եկել ենք Էջմիածին քաղաքում եք ապրում Միջուրի 7-ում։ Էնա շնորհակալ եմ հարևանությունից, շնորհակալ եմ քաղաքապետարանից, ովշի սաղից ես գողում շնորհակալ, էնա աշխատանք են տվել մեր մանդաշ շուկաբազայում, Արսենի մոտում աշխատում խորովածանությումը։ Էնա ամեն ինչ նորմալ գողում շնորհակալ եմ, նա դը կարեմ լի տոնս պահին, բայց դե մին ալի կարոտը խեղտում, ալի Ես գիտեմ թե երկու իրեք օրից պիտի ես նորից քինեմ Ղարաբաղ։ Ու բայց լիբոձեում ես ու Միխել Ամարտիկ պատրաստ ենք, լիվե այսին քինեմ նորից ինչ որ ստիմի բեն են ու պատրաստ լիբոյ վարդյան Զանգտան են ես պատրաստ քինեմ։ Չկան հնարավորա ես անեմ, լիվե որտեվ դամ սեզում չի։